առաջին տեղը գրավել է թիմ։ Առաջին մրցանակակիրն ու ռեկորդակիրը Ակբա բանկն է։ Bug Bounty մրցույթին ամենաշատ խոցելիություններ գտած թիմը Ակբայի կիբեռանվտանգության հարձակողական թիմն է, որը գրանցել է լավագույն արդյունքը։ Bug Bounty մրցույթը թվային հարթակներում բացթողումների հայտնաբերման և կիբեռհարձակումների ֆինանսական հանցագործությունների կանխման համար է։ Ակբայի թիմն ու մյուս մասնակիցները գտել են բանկերի և պետական հատվածում աշխատող տեխնոլոգիական ընկերության խոցելիությունները։ Ես կողմնակից եմ արդյունքներով գնահատելու։ Ամենամեծ գումարը ու առաջին տեղը վաստակել է Ակբա բանկի թիմը, երկրորդ տեղը ու երկրորդ չափի գումարը վաստակել է Կրիսպի թիմը, երրորդ տեղը և երրորդ չափի գումարը վաստակել է Կենտրոնական բանկի թիմը։ Ակբայի կիբեռանվտանգության թիմը օգնեց, որ գործընկերների համակարգերը ավելի անվտանգ լինեն ու ապահով տարբեր հարձակումներից։ Միջոցառման արդյունքներից է նաև մեր թիմի կողմից մեր գործընկերներին տրամադրված իրենց խոցելիությունների ցանկը, որի վերացումից հետո բնականաբար իրենց բանկային հավելվածները կլինեն շատ ավելի պաշտպանված։ Կիբեռանվտանգության ոլորտում դա համակարգային խնդիր է և մեկիս խոցելիությունը ազդում է բոլորիս վրա և սրանով միանշանակ նաև բարձրացրեցինք բանկային համակարգի անվտանգությունը։ Ակբա բանկը մրցույթի մյուս մասնակիցներին, որոնք ևս գտել են խոցելիություններ և օգնել բանկային ոլորտը ավելի անվտանգ դարձնել, շնորհեց խրախուսական պարգևներ։ Երկրորդ տարին էր, որ նման մասնակցությամբ մենք միջոցառում ունեինք, բայց այս տարվա թիմերը շատ ուժեղ էին, երբեմն վախենալու ուժեղ։ Առաջի տեղը գրավեց Ակբա բանկի թիմը։ Շատ հետաքրքիր է, որ անցած տարի Ակբա բանկը մասնակցում էր որպես թիրախ կազմակերպություն, այսինքն Ակբա բանկը մասնագետներին ասում էր՝ հարձակվեք իմ համակարգերի վրա, փորձեք գտնել թերություններ, թերություններ գտնելու դեպքում ես ձեզ կխրախուսեմ, բայց նաև թերություններ գտնելուց հետո ես ինքս կուժեղանամ։ 2 օր 18 թիմեր լարված ու պատասխանատու աշխատանքով կիրառելով գիտելիքներն ու փորձը արեցին հնարավորը, որ հայկական բանկային համակարգը լինի անխոցելի և ունենա անվտանգության ամենաբարձր մակարդակը։